բազմից սեբ ասել, որ պարզապես չտեսան, պետք է տասույթը վերեմ ուրեմն մեջ վերեմ, ասում են չտեսան պատից կախ, տեսան ճակտից կախ. Այո, հանրապետական կուսակցությունը օրակարգ թելադրող է, այո, հանրապետական կուսակցությունը կարողանում է ինքնուրույն որոշումներ կառուցել առանց սրան նրա հետ ուրեմն համաձայնեցնելու։ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, երբեք, ու մինչև 2018 թիվը 30 տարի շանակ հենց այդ քաղաքականությունն է վարել։ Հանրապետական կուսակցությունից սարսափում է պարզապես այս իշխանությունը, որովհետև հանրապետական կուսակցությունը միշտ պատրաստ է մինչև վերջ գնալ։ Այո, եւս մեկ անգամ ասում, ես ավելին եմ մերժված, ինձ տեսնելուց ասեն, այ մերժված հանրապետականը, բայց չասեն դավաճանը հողատու։ Բարոյ ձեզ, իրավունքի տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության խորհրդի անդամ Տաթև Թադևոսյանին ցակալություն Տաթև հրավերն ընդունելու համար։ Տաթև, այսօր Հայաստանի ժամանում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը, որին հաջորդելու է նաև ՀԱՊ գագաթնաժողովը, այս իշխանությունը, այսպես ասած, սվիններով էր, հա, ընդունում ընդհանրապես ՀԱՊԿ-ին, Ռուսաստանի դեմ էին հակակարողջություն իրականացնում, հիմա կարծես իրավիճակ է փոխվել։ Ինչ կասեք այս մասին և ինչ փոխվեց իշխանության շրջանակում։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար։ 4.5 տարի շարունակ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, մեր ռազմական դաշնակցի հետ հարաբերությունները Նիկոլ Փաշինյանը պարզապես մցրել է փակուղի։ Այո, դուք ճիշտ նշեցիք, որ 4.5 տարվա ընթացքում անընդհատ հակառուսական տարբեր ուրեմն ակցիաներ են տեղի ունեցել ու ոչ վաղ անցավ, ընդհանրապես 1-2 ամիս առաջ էր, հա, ՀԱՊԿ-ից դուրս նախագիծներ իրականացվում, Ռուսաստանի դեմ տարբեր ակցիաներ են իրականացվում, եւ այո, Նիկոլ Փաշինյան անուն անձկանով խեղկատակը պատրաստ է այսօր ասել, որ մենք դեմ ենք Ռուսաստանին, նրա տարած քաղաքականությունը, վաղ ասել չէ, գիտեք ինչ, կամ մենք իրենց սիրով ընդունում ենք եւ մենք կողմ ենք նրա վարած յուրաքանչյուր քաղաքական ուրեմն ճանապարհին։ Ինձ համար ոչ մի զարմանալի բան չկա, հիմա անհամբեր սպասում եմ, տեսնեմ արդյոք այս անգամ Նիկոլ Փաշինյանը նույնիսկ նորից չի գնալու դիմավորի Վլադիմիր Պուտինին, հիշում ենք, հա, հայտնի ուրեմն դեպքերը։ Ինչ վերաբերում է նրանց սպասելիքներին, սպասելիք պետք է ունենանք պարզապես, ինչպես աշխարհակաղակական մյուս խաղացողները, այս դեպքում նաև Ռուսաստանը գտել է մի լավ խամաչիկ, ում օգտագործում է իր շահերի համար, այսինքն հայանպաստ որևէ որոշում սպասել, հա, որ կարող է սա ինչ որ որոշում իրականացնել, հայանպաստ պարզապես ծիծաղելի կլինի, սրան օգտագործում են մինչև վերջին ուրեմն կաթիլը, ինչպես կարող են, նույնը նաև Ռուսաստանի նախագահը։ Նախորդ չափած Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբյոնից ասաց, որ դեռևս նախորդ տարվանից իրենք կողմ են, այսպես ասած, խաղաղության պայմանագրի ռուսական տարբերակին, եւ նախարձ է ուղում ընդդիմության, ասում եթե դեմ եք, ասեք։ Ի վերջո ով պետք է հստակեցնի, թե որ տարբերակին է կողմ, եւ այս դիսկուրսի մասին ինչպես եք դուք վերաբերվում։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը 2018 թվականից միայն կարողանում է ասել նախկիններ, միայն կարողանում է հիմա այլ մեղք գցել ընդդիմության վրա։ Դու ի վերջո քեզ հայտարարել ես երկրի գերագույն գլխավոր հրամանատար, ցավոք սրտի 4.5 տարի դու այս երկիրը ղեկավարում ես, ուրեմն բարի եղիր կարողանալ իր ուրեմն որոշումներ կայացնել, որոնք կնպաստեն Հայաստանի ու ինչպես նաեւ Արցախի, չնայած Արցախի 75% իր թեթև ձեռքով այլևս մերը չէ, ուրեմն գտնել ուղիներ, որոնք Հայաստանին դուրս կբերեն այս ամենից։ Ինչ վերաբերում է ընդդիմությանը, ընդդիմությունը միշտ է իր կարծիքը հայտնել, ընդդիմությունը միշտ է, ես խոսում եմ կոնկրետ հանրապետական կուսակցության անունից, հա, 2018 թվականից սկսած հանրապետական կուսակցությունը յուրաքանչյուր օր կարողացել է բացահայտել սրա յուրաքանչյուր սուտը, յուրաքանչյուր կեղծիքը, ու 2018 թվականից սկսած հանրապետական կուսակցությունը պարզապես բարձրաձայնում էր այն բոլոր աղետները, որոնք սպասվում էին մեզ։ Այս օրերին հակառուսական ակցիաներ նախատեսված ընդդեմ Վլադիմիր Պուտինի, ընդդեմ ՀԱՊԿ-ի գագաթնաժողովի, նրանք ուղիղ հայտարարում են, որ Ռուսաստանը մեր թշնամին է դրան, իշխանությունը որևէ կերպ չի արձագանքում։ Ինչպես սա հասկանալ, սրանք փոխկապակցված գործընթացներ են իշխանության եւ գրպանային արտախորհրդանական ուժերի։ Միանշանակ, այնպես ինչպես Փելոսիի ժամանակ, հա, Ամերիկա մեծ ուրեմն ցույցեր էին իրականացում Կասկադում, եթե կհիշեք, Գաֆեջան թանգարանում, երբ որ Փելոսին գտնվում էր, նույն ուրեմն հենց դիմացը Ամերիկա մեծ ուրեմն ցույցեր էին իրականացում, նույն մարդիկ վերել են Ռուսաստանի դեմ ցույցեր են իրականացում, իհարկե կապակցված են, ես միանշանակ դրան ու վստահ եմ։ Պարզապես Նիկոլ Փաշինյանը երկու լարի վրա է խաղում, փորձում է այնպես անել, իբրև թե ինքը ջրից ուզում է չոր դուրս գա, բայց այնուամենայնիվ բոլորս էլ տեսնում ենք, այո, դուք ինքներդ եք ասում, որ ընդհանրապես մի ամիս առաջ, այ մեկ ասում են, որ մի տարի առաջ են իրենք կողմ եղել, բայց մենք էլ գիտենք, թե այս մի տարվա ընթացքում ինչպեսի գործունեություն են իրենք իրականացրել։ Եթե մենք չենք հստակեցնում, այսպես ասած, մենք արտաքին խաղացողներից ում կողմ են
ենք, ում դեմ ենք, ինչ կարող ենք պահանջել նրանցից։ Միանշանակ, եթե դուք նկատի ունեք ընդդիմությանը, հա, դա եք ուզում ասել։ Նաև։ Ահա, ընդդիմությունը միշտ ասել է, որ պատրաստ է համագործակցել յուրաքանչյուրի հետ, ով կկարողանա Հայաստանին ու Արցախին դուրս բերել այս իրավիճակից։ Ինչ վերաբերում է հա Ռուսաստանի կողմը բռնելու, ես մի անգամ եմ այս օրինակը վերել, գիտեք, երբ որ նավը խորտակվում է ու քեզ փրկողակ են մեկնում, դու չես նայում, որ հերվից նավ է գալիս, ուրիշ նավ է գալիս, սպասեմ տեսնեմ ով է, թե չէ, այս փրկողակը չեմ վերցնի, չէ, դու այդ փրկողակը վերցնում ես, ինչքան էլ որ չես սիրում այդ մարդուն, ով որ քեզ մեկնում է այդ փրկողակը, ամեն դեպքում դու վերցնում ես, որպեսզի կարողանաս փրկվել, որովհետև չգիտես հերվից եկող նավը քեզ փրկողակ տալու է, թե հակառակը կտրելու է խարիս խո ամբողջովին դու խորտակվելու ես միանգամից, այդ իսկ պատճառով պետք է օգտվել այս պահին ուրեմն այն բոլոր հնարավորություններից, որոնք ունենք։ Այո, եթե նույնիսկ Ռուսաստանը որոշակի այլ քաղաքականություն է սկսել վարել այս 4.5 տարվա ընթացքում, այնուամենայնիվ դեռ Ռուսաստանը մնում է մեր ռազմավարական ուրեմն դաշնակիցը։ Տաթև նախորդ շաբաթ ընդդիմությունը որոշեց, որ պետք է վերադառնա խորհրդարան, սա բավական դժգամությամբ ընդունվեց հենց նաև ընդդիմադիրների կողմից։ Դուք ինչպես եք վերաբերում այս ամենին, արդյոք ճիշտ էր խորհրդարան վերադառնալը, որովհետև Հայաստան Դաշնակի պատգամավորներն ասում են, որ կարևոր հարցեր կային անվտանգային եւ Արցախի վերաբերյալ եւ պետք էր վերադառնալ խորհրդարան, մինչեւ այս չկար այդ կարևոր հարցերը։ Այս հարցին ես բացառապես պատասխանելու եմ որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչ 2018 թվականից, արդեն ասեցի 2018 թվականից սկսված հանրապետական կուսակցությունը բարձրաձայնել այն բոլոր աղետները, սպասվելիք աղետները, որոնք սպասում են թե Հայաստանին, թե Արցախին։ 2018 թվականից հանրապետական կուսակցությունը ասում է, որ սա եկել է պարզապես երկիրը ծախելու նպատակներով, իսկ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Չարաբաստի գիշերվանից հետո հանրապետական կուսակցությունը եղել է բոլոր այն հավաքներին, բոլոր այն հարթակներում, որտեղ նույնիսկ հացի փշուրի չափ հույս է եղել, որ հնարավոր է ազատվել դավաճաններից։ Մինչև 2020 թվականի ընտրությունները հանրապետական կուսակցությունը ասում էր, որ պետք չէ դավաճանական ուրեմն իշխանության հետ պարզապես գնալ ընտրությունների, բայց ցավոք ունենք այն ինչ ունենք, այնուամենայնիվ 4 տարի հետո հանրապետական կուսակցությունը հայտնվեց խորհրդարանում այս դեպքում արդեն որպես ընդդիմադիր ֆրակցիայի ներկայացուցիչ, իսկ ինչ վերաբերում է այժմ վերադառնալուն եւ չվերադառնալուն։ Այո, պատիվ ունեմ խմբակցությունը, ինչպես նաեւ Հայաստան խմբակցությունը հայտարարեցին, որ դուրս են գալիս փողոցային պայքարի։ Դուրս եկանք, պայքարեցինք, բայց կոնկրետ պատիվ ունեմ խմբակցությունը երբեք չի դադարեցրել իր խորհրդարանական գործունեությունը։ Այո, լիագումար նիստերին մենք չենք մասնակցել, բայց նույնիսկ ամենաթեժ, հա, ցույցերի ժամանակ, երբ փողոցը փակ էր, երբ հազարավոր որ մարդիկ կային դրսում, այնուամենայնիվ միջազգային տարբեր ուրեմն հանդիպումների ժամանակ մեր պատգամավորները եղել են ներկա ու կարողացել են արտահայտել իրենց մտքերը։ Ինչ վերաբերում է այս պահին վերադառնալուն, երբեք չի կարող պատգամավորների հետ վերադարձը հասկան ժողով խանգարել փողոցի պայքարին, դրան կարող են լինել զուգահեռ, եւ գիտեք, այդ արժը ամբյոնից չպետք է միայն հնչի, որ Ադրբեջանի հետ Հայաստանը միայն Արցախի հետ կապված խնդիր ունի, չի կարող հնչել, որ խաղաղության օրը պայմանագիրը մեզ բերելու է շատ լավ ուրեմն օրակարգ, մենք խաղաղ ենք ապրելու, ոչ, այդ ամբյոնը պետք է մեր միջազգային հանրությանը բարձրաձայնվի, որ Հայաստանում շատ տարբեր այլ խնդիրներ կան, որոնց մասին պարզապես իշխանությունը չի խոսում։ Ինչ վերաբերում է նրանց ուրեմն մեզ ողջունելուն, գիտեք, խեղ կատակների հետ աշխատելը այդքան էլ հեշտ չէ, թող ինչ ուզում են անեն, թող ինչ ուզում են խոսեն, այնուամենայնիվ ընդդիմությունը հստակ է իր ուրեմն գործունեության մեջ, գիտի ինչ է անում, եւ ես պարզապես վստահ եմ, որ ամեն դեպքում մենք կհասնենք այն ամեն ինչին, ինչին ուզում ենք, թե ազգային ժողովում, թե փողոցում։ Իշխանությունը հեգնում է, նրանցից մեկն ասել էր, որ դրսում ցրտել է, վերադարձել են խորհրդարան։ Ալեն Սիմոնյանն ասում էր, գլուխները կախ, մի օր վերադառնալու են, ըստ էության վերադարձան։ Որ Ալեն Սիմոնյանի մասին է խոսքը, որ համագումարին նույնիսկ Արփի Դավոյանից քիչ ցայն էր հավաքել։ Այո, այո, դուք ճիշտ եք։ Կարծում եմ այդպիսի դեպքում մի մարդու մեկնաբանելով նույնիսկ իր կուսակցության ներսում չի կարողանում բավական աչք ձայներ հավաքել այն դեպքում, երբ որ ազգային ժողովի նախագահ է, կարծում եմ պարզապես պետք չէ մեկնաբանել նրան։ Իդեպ ԿՊ-ի ընտրությունները բավական ուշագրավ էր, նրանք մինչև հիմա, այսպես ասած, ներքին ռազմորկաների մեջ են, թե ով ընտրվեց, ով չընտրվեց։ Սա նշանակում է, որ պետք է, այսպես ասած, կասկածներ ունենալ նաև հանրապետական խորհրդարանական ընտրությունների հետ կապված։ Իհարկե, միանշանակ, ինչ վերաբերում է ընտրություններին 2020 թվականին, 21-ի
թվականի ընտրություններին ես միշտ եմ ասել, որ խայտառակություններ ինձ համար անձամբ դա նոյեմբերի 9-ից հետո մեր երկրորդ պարտությունն էր։ Չի կարող երկիրը կապիտուլյացիայի տարածը վերադառնալ նորից ուրեմն իշխանության, չի, ես անկեղծ եմ ասում, 2020 թվականի նոյեմբերի 9-ի Չարաբաստի գիշերը հույս ունեի, որ պարզապես առավոտյան ինքը հասցնելու է երկրի սահմանները լքել ու իր արժանի պատիժը չի ստանալու, բայց փաստորեն շատ լավատես էի։ Ինչ վերաբերում է իրենց համագումարին, ինչ ասեմ, ես բազմից եմ ասել, որ պարզապես չտեսան, պետք է տասույթը վերեմ, ուրեմն մեջ վերեմ, ասում են չտեսան պատից կախ, տեսան ճակտից կախ, մարդիկ են հավաքվել, ովքեր կյանքում չգիտեն գրիչ ոնց բռնեն, թուղթ ոնց բռնեն, մի բառը մյուս բառի հետ ոնց կապեն, բնականաբար այդպես էլ պետք է լինի։ Թաթև ես հիշում եմ Ֆրանսիայի հրապարակում ձեր ելույթը, դուք այն ժամանակ ասում էիք, որ Ֆրանսիայի հրապարակը դարձել է մեր տունը։ Ինչու այդ տունը ընդդիմությունը լքեց և ինչու Ֆրանսիայի հրապարակում, այսպես ասած, հնարավոր չեղավ ամբողջ ժողովրդին բերել և տնավորել։ Այո, ես ասում եմ, որ Ֆրանսիայի հրապարակը դարձել է մեր տունը։ Այո, այդ պահին Ֆրանսիայի հրապարակներ օրակարգ թելադրող ու բավականին երկար ժամանակ, ինչքան էլ իշխանությունը դա ուրեմն չխոստովանի, այնուամենայնիվ երկրում օրակարգ թելադրողը մնում էր ուրեմն Ֆրանսիայի հրապարակում հավաքված ժողովուրդը, բայց ես ամբողջովին համաձայն չեմ, որ ոչինչ մեզ մոտ չի ստացվել։ Միայն այն, որ խաղաղության պայմանագրի հետ կապված գործընթացները հետաձգվել են, դա արդեն խոսում է մասին, որ ընդդիմությունը կարողացել է որոշակի հետաձգումներ անել այդ փաստաթղթի հետ կապված։ Պարզապես այս պահին գործիքներն են փոխվել ու ես վստահ եմ այնուամենայնիվ, որ մենք դերվերադառնալու ենք փողոց ու կարողանալու ենք մեր ձայնը բարձրացնել։ Սեյրան Օհանյանն ասում էր, որ ժողովրդը հիմա պահանջում է, որ խորհրդարանով հեռացնենք Նիկոլ Փաշինյանին, դուք դա հնարավոր համարում եք, թե այնուամենայնիվ պետք է վերադառնալ փողոց, եւ ինչու վերջին հարահավաքում, այսպես ասած, ակնկալիքները չարդարացվեցին։ Ցավոք սրտի ես վստահ չեմ, որ սահմանադրական ճանապարհով մենք կարողանալու ենք առհասարակ ազատվել սրա նման դավաճանից։ Ինչ վերաբերում է վերջին հարահավաքին, Արցախի մասին եք դուք խոսում, գիտեք, դա ոչ թե հարահավաք բողոք է, դա պարզապես աջակցություն է իշա Արցախի, օգուտ Արցախի, եւ ես ընդհանրապես համաձայն չեմ, որ այն չի ստացվել։ Այո, մենք կարողացել ենք նորից ասել, որ մենք մինչև աշկանգնած ենք Արցախի կողքին, որ Արցախի ժողովուրդը մենակ չէ, ինչքան էլ որ այս պահին ցավոք սրտի դավաճան իշխանություններ կան երկրի գլխին, այնուամենայնիվ Հայաստանում կա ժողովրդի մեծ հատված, ով կանգնած է Արցախի ժողովրդին մինչև վերջ։ Եկեք անկեղծ լինենք, չեք կարծում, որ ժամանակն է, որ հանրապետական կուսակցությունը, այսպես ասած, իր օրակարգով առաջնորդվի, ոչ թե ամեն անգամ ի սոլիդարության նշան Հայաստան Դաշինքի օրակարգի հետ համաձայնին խորհրդարան վերադառնալու հետ կապված նույն փողոցային հարավակների բեմահարթակի եւ մնացած հարցերում։ Հանրապետական կուսակցությունը միշտ ունի իր առանձին օրակարգը, հանրապետական կուսակցությունը թե իր ուրեմն անդամների, թե իր խորհրդի անդամների, թե իր երիտասարդական թևի միջոցով ցույց է տալիս իր դիրքորոշումը, եւ հանրապետական կուսակցությունը մի շատ լավ խոսք է, հանրապետականի ձայնը եղել է եւ մնալու է լսելի։ Այո, հանրապետական կուսակցությունը օրակարգ թելադրող է, այո, հանրապետական կուսակցությունը կարողանում է ինքնուրույն որոշումներ կառուցել առանց սրան նրա հետ համագործ ուրեմն համաձայնեցնելու։ Այնուամենայնիվ, ինչ վերաբերում է խորհրդարանական աշխատանքներին, բնականաբար պետք է համագործակցություն լինի մյուս ընդդիմադիր ուրեմն դաշտի հետ, չնայած նրան, որ մենք կարողանում ենք այնուամենայնիվ մինչև մեր վերադառնալը, հա, արժեն նախորդ շաբաթ հենց հանրապետական կուսակցությունները, ով միայն պատիվ ունեմ, ուրեմն պատգամավորները գնացին, մասնակցեցին քվեարկությանը, եթե հիշում եք, Հայաստան Դաշինքը չկար այդտեղ, այնպես որ հանրապետական կուսակցությունը միշտ պատրաստ է կանգնել բոլոր այն տեղերում, որտեղ կա Հայաստան ու Արցախը փրկելու գետ մի շանս։ Ի վերջո, ինչու չի հաջողվում, այսպես ասած, հանրությանը իրազեկել, մինչև վերջ հասկացնել, որ մենք իրոք գտնվում ենք վտանգավոր իրավիճակում, որովհետև առ այսօր մենք տեսնում ենք, հա, այդ անտարբերությունը կա, մարդիկ տոնական ամանորի են պատրաստվում, քաղաքում տեսնում ենք զարդարանքներ եւ այլն եւ այլն, ըստ որքանով է adekvat մեր իրականությանը։ Ես միշտ ասել եմ, որ Նիկոլից ու Նիկոլիզմից զատ այս երկրի մյուս գլխավոր թշնամին անտարբերությունն է, այն անտարբերությունը, որը կամաց-կամաց վերելու է հայ ազգի կուրացման։ Գիտեք, այո, դուք ճիշտ նշեցիք, ամեն օր հեռախոսներից SMS է գալիս, որ հաղորդակցություն է գալիս, որ այս փողոցն է փակ լինելու, այն փողոցն է փակ լինելու ամանորյա զարդարանքների համար, ու դեռ մի մեկ ամսից ավել կա, հա,
նոր տարում ու այս նույն ուրեմն բանի ընթացքում տեղի երեք ծնողներն էին ուրեմն մեր զոհված ինձարարողների ծնողներն էին իրենց բողոքի ձայնը նորից բարձացրել ու մի տղամարդ կար նայում էս հասուն տղամարդ ով արցունքն աչքերին ասում է գիտեք ինձ մարմին էին վերել ասում են քո տղային մարմինն է տարանք հաղեցինք լացեցինք ու առանց բան ասել գնում են քանդում են գերեզմանը հանում են մարմինը որտեղ պարզում է որ խառնել են մարմինները, ասում են կոդը, ինձ ասել են կոդը խառնել են, online պատվեր էր, որ կոդը խառնել եք, ինչ է կարելի ախր հանգիստ թողեք այդ տղաների հոգիները, հանգիստ թողեք այդ ծնողներին ի վերջո թողեք իրենք իրենց վշտի հետ մենակ մնա ու սրան զուգահեռ տեսնենք, որ քաղաքում ամանորյա տրամադրություն է ու սրանով փորձում են շեղել նորից հասարակությանը, փորձում են մոռացության տալ, որ Արցախը այլևս մերը չէ, փորձում են մոռացության տալ, որ թշնամին այլևս Հայաստանի սուվերեն տարածքում է, ախր ընդամենը երկու ամիս առաջ էր սեպտեմբերյան մարտերի ժամանակ, որ նորից 500-ից ավելի զոհեր ունեցանք, դուք ինչ սրտով եք հիմա նոր տարի անում, 30 տարի շարունակ փորձեցին այս ազգից ազգ բանակ ստեղծել, իսկ սրանք ընդամենը 4.5 տարում կներեք արտահայտությանս համար, բայց ազգ բուդ ուրեմն բանն են ուզում մցնել Հայաստանի ուրեմն պատմության մեջ, պարզապես սարսափելի 2 տարի է անցել պատերազմից ու անկեղծ անձամբ իմ ընտանիքը ընդհանրապես նույնիսկ տոնածար հա երբ որ կան տանը փոքր երեխաներ մենք չենք դնում որտեվ երկիրը այն իրավիճակում չէ որ դու մոռանաս ամեն ինչ դնես մի կողմ ու անցնես նոր տարի նշելու ախր այդ նոր տարին կարող է Հայաստանի համար այլևս չգալ որտեվ սուվերեն տարածքում կա թշնամի ով կարող է ամեն վարկյանի այստեղ գալուց առաջ նորից հա կարդացինք որ այս գիշեր նորից Ադրբեջանը կրակ է բացել կարող է ընդամենը մի քանի ժամ հետո լայնամասշտաբ պատերազմ սկսվի իս երկրի գլխին դավաճան է կանգնած չգիտես Հայաստան կունենաս թե չես ունենա նոր տարի որպեսի նշես իդեպ Եվրամիության դիտորդներ եկան տեղակայվեցին Նիկոլ Փաշինյանը բարձրագույն հայտարարություններ է ունենում միջազգային ակցիաներում բայց սահմանային իրավիճակը գնալով լարվում է ինչպես հասկանալ, երբ որ բանակն էլ այսպես ասած չենք տեսնում, որ ավելի փորձում են արդիականացնել, զինել եւ այլն եւ այլն։ Ինչի մասին է խոսքը, բան պատերազմում պարտված ուրեմն երկիրը գոնե բանակը օրորի կառուցի, պարզապես օրորի կազմակերպում է։ Բանակի մասին պարզապես խոսելը անիմաստ է, ինչ վերաբերում է դիտորդներին, ես մի անգամ եմ ասել, ամենայն հարգանքով իսկապես շատ շնորհակալ եմ, որ այդ դիտորդները փորձում են մեր երկրի համար որևէ բան անել, բայց իրենք ինչ կարող են անել։ Իրենք կարող են պարզապես արձանագրել, որ օրինակ, չգիտեմ, այսօր Ադրբեջանը նորից խախտել է հրադադարը, այսօր այսքան առաջ են եկել, 10 կիլոմետր են առաջ եկել, 100 կիլոմետր են առաջ եկել, ուրիշ ոչ մի բան, որովհետև երկրի գլխին պարզապես մեկն է, ով պաշտպանում է ոչ թե Հայաստանի, այլ Թուրքիայի ու Ադրբեջանի շահերը, եւ բնականաբար այդպես էլ պետք լիներ, այո, դիտորդները պարզապես կարողանալու արձանագրություն արել, ուրիշ ոչինչ։ Նիկոլ Փաշինյանի վերջին հարցազրույցի ժամանակ ուղի հարց տրվեց, ի վերջո Արցախը Հայաստանի եւ վերջ թե Ադրբեջանի մաս է, նա խոսեց ամեն ինչի մասին, բացի այս հարցին պատասխանելուց, որ նոր տեսլական պետք է լինի եւ այլն եւ այլն։ Հիմա ի վերջո Արցախը Հայաստանը եւ վերջ թե Ադրբեջանի մաս է։ Ինչպես է ընդունում մեր հանրությունը։ Արցախը, կոնկրետ ես ասում եմ, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, երբեք, ու մինչև 2018 թիվը 30 տարի շանակ հենց այդ քաղաքականությունն է վարվել։ Սերժ Սարգսյանը Սեհանին թողել է այնպիսի փաստաթուղթ, որտեղ երբեք Արցախը չէր լինելու Ադրբեջանի կազմում, Սերժ Սարգսյանը հասել էր նրան, որ Ադրբեջանի նախագահը ասում էր, որ իրեն ստիպում են, որպեսզի նա ճանաչի Արցախի անկախությունը։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, գիտեք, Նիկոլ Փաշինյանն ու իր ողջ խունտան պատրաստ են ասել ամեն ինչ, բացի նրանից, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Նիկոլ Փաշինյանը պարզապես մի անգամ կյանքում ասաց, որ Արցախը Հայաստանի եւ վերջ, դա հիշում եք հեղափոխությունից հետո, երբ Արցախում ասեց, եւ հետո տեսանք, թե ինքը ինչքանով էր Արցախը սիրում, ինչքանով էր իր համար Արցախը Հայաստանի մաս, եւ կանգնում ու ազգային ժողովի ամբիոնից ասում է, ինչի Շուշին դժբախտ ու դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշին, կամ վերջերս իր երեսփոխաններից մեկը ասել էր, որ հանձնում են այն, ինչ որ քոնն է լինում, մենք չենք հանձնում, մենք վերադարձնում ենք, այսինքն նրանցից յուրաքանչյուրը համոզված է, որ Արցախը պարզապես մերը չի, մենք հետ ենք վերադարձնում Ադրբեջանի հողերը, այլ այլևս ինչ մեկնաբան ենք։ Օրակարգում բավական այսպես ասած լավ հրամցվում է հանրությանը, որ միևնույն է նախկիններն էին հանձնել, Նիկոլ Փաշինյանը ի՞նչ աներ խեղճ։
նախկինացավը եթե չլիներ, կարծում եմ մի փոքր ավելի հեշտ դժվար կլիներ իրենց գործունեությունը, ինչ լինի նախկիններն են մեղավոր, ոչ նախկինները, նորից եմ ասում, 30 տարի շարունակ պահել են Արցախը, նախկինների օրոք արցախցին հանգիստ ապրել է իր հողում, նախկինների օրոք պարզապես թշնամին վախենում էր հայկական բանակից, ու նախկինների օրոք նույնիսկ իր մտքի ծայրով չէր կարող թշնամին անցկասնել, որ Արցախը երբևէ կարող է իր մոտ լինել։ Մենք տեսնում ենք քաղաքական նոր ռեպրեսիաների, այսպես ասած, թափ ընդդեմ հանրապետական կուսակցության, Սերժ Սարգսյանի դատավարությունները ուղղակի կրկեսի է վերածվել, քրեական գործ է հարուցվում Արմեն Աշոտյանի նկատմամբ, ընդհանրապես հանրապետականի հետ կապված բոլորն են, հա, այսպես ասած, քրեական գործերի տակ։ Ինչ իմաստ ունի այս ամենը, ինչու այս փուլում կրկին ակտիվացավ այս քրեական գործերը։ Որովհետև հանրապետական կուսակցությունը, ես նորից եմ կրկնում, 2018 թվականից սրանց կողմից կատարված յուրաքանչյուր կեղծ ու սուտ քայլ պարզապես դրել է սեղանին ու բացահայտել է հանրության առաջ, ինչ վերաբերում է Արմեն Աշոտյանի ուրեմն քաղաքական հետապնդմանը ու երկրից չթողնելուն, հայ բոլորս է գիտեն, որ պետք է գնար Հայկ Մամիջանյանի հետ ուրեմն գործուղման, իսկ ինչի պետք է թողեն, ախր Արմեն Աշոտյանը դուրս է գալիս միջազգային տարբեր հարթակներ ու այնտեղից հայտարարում նորից, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, նորից խոսում է Արցախի ժողովրդի ինքնորոշման մասին, նորից բարձրացնում է Արցախի հարցը, այն ամենն է անում, ինչ որ պետք է անի երկրի գլխին կանգնած մարդը, խանգարում է Նիկոլ Փաշինյանին մինչև վերջ հասցնել Արցախի ծախելու գործը, իհարկե պետք է լիներ։ Հանրապետական կուսակցությունից սարսափում է պարզապես այս իշխանությունը, որովհետև հանրապետական կուսակցությունը միշտ պատրաստ է մինչև վերջ գնալ իշխան Հայաստանի ու իշխան Արցախի, իսկ մեզ ոչինչ չի վախեցնում, լինի քրեական գործ, լինեն քրեական հետապնդումներ, որովհետև մեր գործն արդար է եւ մենք պայքարում ենք հանուն Հայաստանի եւ Արցախի։ Դա թե ինչպես ենք պայքարելու հիմա, որովհետև իշխանությունը հիմա հստակ ասում է, որ ինչեվ տարեվերջ մենք այսպես թե այնպես այդ խաղության պայմանագիրը ստորագրելու ենք, մենք չենք տեսնում գործընթացներ հստակ փողոցում, ինչ ենք անելու այս առաջիկա ամիսներին, այսպես ասած, պայքարը շարունակելու համար։ Առաջիկա ամիսներին պլանները ոչ թե կարծում եմ, այլ վստահ եմ, որ ինձնից ավելի մեծ, հա, իմ գործընկերները արդեն իսկ ունեն հստակ ծրագիր, որը չի թողի, որպեսզի Նիկոլ Փաշինյանը ստորագրի այդ խաղաղության պայմանագիրը, ես վստահ եմ, որ մեր գործընկերները, թե Հայաստան Դաշինքը եւ ինչպես նաեւ հանրապետական կուսակցությունը, գիտի իր յուրաքանչյուր քայլ, գիտի իր յուրաքանչյուր անելիք ու յուրաքանչյուր պահի կարող է նորից փողոցը պարալիզացնել ու դուրս գալ փողոց, իսկ Ասկայն ժողովում արդեն մեր պատգամավորները խորհրդանում անեն իրենց աշխատանքը եւ լիահույս եմ, որ մենք վերջի վերջո կհասնենք մեր նպատակին։ Եվրատեսիլյան պաստառների ֆոնին դուք անդրադարձաք գերիների ծնողներին, նրանք այսօր էլ ակցիան իրականացնում եւ Ռուսաստանի Դաշնության նախագահից պահանջում վերադարձնել գերիները։ Ես հիշում եմ, որ Նիկոլ Փաշինյանն ասում էր, մեր գերիները մեզ կներեն մի ամիս այս կողմեն կողմ վերադարձնելու համար։ Գերիները արդեն ամիսներ շարունակ, հա, մարդիկ կան տարիներ արդեն այդպես էլ չվերադարձվեցին։ Ինչ կասեք այս մասին։ Գիտեք, ցավալի է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այլևս իրենց հույսը դրել են Ռուսաստանի Դաշնության նախագահի վրա, վախնել կարող են հնարավորը մեկ այլ նախագահի վրա դրեն, այսինքն մենք այնքան չունենք ղեկավարություն, այնքանը մեր ներքին մեջ ամբողջովին կոտրվել, որ մենք չենք կարող, չգիտենք այլևս որտեղից կախվենք, որտեղից այդ խեղճ ծնողները իրենց երեխաներին հետ պահանջեն։ Այն դուք ճիշտ նշեցիք, Եվրատեսիլ նոր տարի, այս ամենը չէ պարզապես միջոցներն, որպեսզի կարողանան հասարակությանը շեղել, բայց արդյոք կկարողանան շեղել ռազմագերի ունեցող ուրեմն ծնողին, արդյոք կկարողանան շեղել այն ծնողին, ով 2 տարի հետո նույնիսկ չի կարողանում իր զոհված ծնող երեխայի կներեք մարմինը գտնել, իհարկե չեն կարող, դրա համար եթե նույնիսկ այսպեսի բան երբեք չի կարող լինել, բայց այնուամենայնիվ եթե կա նույնիսկ մի պա, որ ընդդիմությունը ամբողջովին լրի, այդ ծնողները միևնույնն է միշտ կարող են ձայնը բարձրացնել այնքան ժամանակ, մինչև կարողանան իրենց ուսացին հասնել ռազմագերիների ծնողներ իրենց զավակների հետ ստանան, իսկ նրանք, ովքեր չեն գտել դեռ իրենց զոհված երեխաների մարմինները, գտնեն մարմինները։ Ինչու լսելի չէ երիտասարդության ձայնը, նրանք շատ ավելի ակտիվ են, երբ երկու համասարան, այսպես ասած, միավորելու հարցեր դրված, իսկ երբ որ երկրի հարցներ դրված, մենք այդպես էլ չտեսանք, հա, չեմ ասում քաղաքական երիտասարդ կառույցներին, այլ պարզապես ուսանողների ձայնը ինչու լսելի չէ։ Իհարկե դուք ճիշտ եք,
ես ինքս Բրյուսովի համալսարանի շրջանավարտ եմ եւ իմ համար այո ցավալի էր այն, որ տարիների համբավ ունեցող համալսարանը փորձում էին փակել ու միացնել զուտ նրա համար, որ շենքը պետք էր որոշ մարդկանց, բայց ես դրա հետ զուգահեռ ասում եմ, գիտեք ինչ կա, դուք պայքարում եք ուրեմն ձեր բուհի համար, բա մի քանի ամիս առաջ մենք դες խնդրում, աղաչում, պաղատում ենք, որ դուրս գայք ու ես երկրի համար պայքարեք, որտեղ եթե դուք կորցնում եք բուհը, ապա մեր կորցնելիքը պարզապես մեր երկիրն է։ Այո, սա պարզապես խոսում է այն մասին, որ ինչպես դուք նշեցիք, անտարբերությունը, այն անտարբերությունը, որը կամաց-կամաց կուրացնում է թե այս ժողովրդին, թե երիտասարդությանը, պարզապես ցավային է, որ մեր երիտասարդները այլևս իրենց ապագան չեն տեսնում Հայաստանում, ասում են՝ հալավտը մեկը գնալու ենք, էլ ինչ ուզում ա լինի, այս մի երկու տարին են սովորենք, թողենք Հայաստանից գնանք, այ հենց դա է խնդիրը, որտեղ այլևս Հայաստանում ապագա չեն տեսնում իրենք։ Հիասթափությունը բավական մեծ է հանրության շրջանում։ Դուք հանրապետական համագումարի ժամանակ ասում էիք ավելավ է մերժված լինեմ, քան դավաճան եւ հողատու։ Հիմա այդ հիասթափությունը ձեզ չի պարուրել երկու-չորս տարի պայքարից հետո։ Ոչ, հիասթափությունը չի կարող ինձ պարուրել, ինչպես դուք եք ասում, եթե հիասթափվում ենք, էլ հիասթափվենք այս երկիրում, մենք թողում Թուրքին ենք տալիս, թե Նիկոլա Նմաններին ենք տալիս, երբեք մինչև վերջին շանսը ես պատրաստ եմ կանգնել այս երկրի, ուրեմն բարօրության համար, այս երկիրը փրկելու համար, եւ այո, եւս մեկ անգամ ասում, ես ավելի լավին եմ մերժված, ինձ տեսնելուց ասեն, այ մերժված հանրապետականը, բայց չի ասեն դավաճան ու հողատո։ Այդ մերժվածի օրակարգը այլևս ակտուալ է, թե ոչ։ Իհարկե, ոչ, 4 տարի հետո վերադառնալ խորհրդարան, 4 տարի հետո կարողանալ այնպես անել, որ լսելի լինի քո ձայնը։ Իհարկե, մերժվածի օրակարգը պարզապես սին մի բան էր, որով կարողացավ Նիկոլ Փաշինյանը պարզապես գալ իշխանության։ Դուք երազանքներ ունեիք նոր տարվա հետ կապված, ես հիշում եմ նախորդ տարին այդ մասին բարձրաձայնեցիք, դրանք փոխվել են այսօր, թե էլի շարունակելու եք նույն երազանքը ունենալ Շուշիի հետ կապված, Արցախի հետ կապված։ Ախր իմ երազանքները դեռ չեն իրականացել, ինչպես կարող եմ փոխվել։ Իհարկե չեմ փոխվել, իմ երազանքները մնալու են այնքան ժամանակ, մինչև ի վերջո ես կկարողանամ նոր տարին նշել Շուշիում, ի վերջո կկարողանամ իմ ընկերների հետ այցելել Շուշի, Հադրուտ, նորից այն հանգստությամբ ու վստահությամբ ու բարձր գլխով վերադառնալ Արցախ, ինչպես անում էի սրանից մի քանի տարի առաջ։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես շնորհակալ եմ։